Բարև ձեզ, եթերում լուրերն է օրվա կարևոր թեմաները նախ համառոտ։ Երևանն առաջարկում է ընդլայնել Հայաստանում Եվրոպական Միության դիտորդական առաքելության կարողությունները։ Ֆրանսիան հուսով է, որ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները կբանակցեն Քիշնևում։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարն ընդունել է Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի նորանշանակ հրամանատարին։ Երևանն առաջարկում է ընդլայնել Հայաստանում Եվրոպական Միության դիտորդական առաքելության կարողությունները։ Ջերմուկում լրագրողների հետ զրույցում այս մասին ասել է Հայաստանի Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Նրա խոսքով դիտորդների թվականակը բավարար չէ Հայաստանի, Ադրբեջանի հետ միջազգային սահմաններին մոնիթորինգ իրականացնելու համար։ Մեր բոլոր գործընկերներին առաջարկում ենք, որպեսզի ավելացնեն թե մարդկանց թվականակը, թե նաև այլ կարողությունները, որպեսզի դիտորդները կարողանան ավելի պատշաճ դիտարկում իրականացնել, ասել է Գրիգորյանը։ Հայաստանը աշխատում է ինտենսիվ միջազգային գործընկերների հետ, որպեսզի միջազգային փաստահավաք առաքելությունով արգել Լաչինի միջազգի և Լեռնային Ղարաբաղ, բնականաբար Ֆրանսիայի հետ ենք քննարկում սա և ակնկալիք ունենք, որ աջակցություն կստանանք։ Պարոն Գրիգորյան, արդյոք նախատեսվում է հաշվի առնելով չդադարող լարվածությունն ու նաև էսկալացիաները Ադրբեջանի կողմից ու սահմանի երկարությունը դիտորդների քանակական ավելացում կամ կարողությունների փոփոխություն ու այլ հարցեր կնարկվում։ Միանշանակ է, որ ներկայիս դիտորդների թվականակը բավարար չէ Հայաստանի Ադրբեջանի հետ միջազգային սահմաններին մոնիտորինգ իրականացնելը և մեր բոլոր գործընկերներին առաջարկում ենք, որպեսզի կարողությունները ավելացնեն, թե մարդկանց թվականակի տեսանկյունից և նաև այլ կարողություններ, որպեսզի կարողանան ավելի պատշաճ դիտարկում իրականացնեն Հայաստանի և Ադրբեջանի սահմանները։ Պարոն, քան շատ վերջին հարցը Ադրբեջանն ասում է, որ 40-նորից ավելի Հայաստանը չի փոխանցի խաղաղության պայմանագրի իր առաջարկները։ Ինչ փուլում ենք, երբ ենք փոխանցելու և կան ինչ-որ խնդրահարույց կետեր, որոնց շուրջ ենք այսպես աշխատում։ Մոտ շրջանում սպասում են բանակցություններ, քննարկումներ են ընթանում։ Ադրբեջանը ևս ուշացրել էր նախկին, երբ որ օրինակները մենք փոխանցել ենք, դա շատ նորմալ է, մենք չենք փոխանցել մի պատճառով, որովհետև նախատեսվում էր բանակցություններ և նախատեսվում էր բանակցություններ, դա էր պատճառ։ Եվ կարծում եմ, որ Ադրբեջանը անտեղի ոչ կարևոր հարցերի շուրջ ընդամենը միջազգային հանրության ուշադրությունը այլ կարևոր հարցերի չեղելու քաղաքականություն է վարում այսքան։ Տարածաշրջանային այցով Հայաստանում է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Կատրին Կոլոնան։ Նախարարն այցելել է Ծիծեռնակաբերդի հուշամհամալիր, Եռաբլուր, եղել է նաև Ջերմուկում։ Կոլոնան շնորհակալություն է հայտնել ԵՄ քաղաքացիական առաքելությանը կատարած աշխատանքի համար և նշել, որ համագործակցությունը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հետ դրական արդյունք է տալիս։ Այն մեզ թույլ է տալիս տեղեկություններ ստանալ, որոնք օգտակար են Եվրամիության անդամ երկրների որոշումների ընդունման հարցում։ Սա քաղաքացիական առաքելություն է, զինված չէ, նպատակը միայն իրավիճակին հետևելն է, բայց այն թույլ է տալիս լարվածություն թուլացնել, ասել է նախարարը։ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասսերյանը Ջերմուկում Ֆրանսիայի նախարարին է ներկայացրել 2022 թվականի սեպտեմբերին Հայաստանի ինքնիշխան տարածքի դեմ Ադրբեջանի ռազմական ագրեսիայի հետևանքները։ Ասսերյանը նշել է, որ 2022 թվականի սեպտեմբերի 13-ին, 14-ին Ադրբեջանը Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա հարձակվել է 5 ուղություններով՝ 2-ը Սյունիքի մարզում, 2-ը Գեղարքունիքի, 1-ը Վայոց ձորի։ Գլխավոր շտաբի պետը նաև հայտնել է, որ Ջերմուկի ուղությամբ թշնամին Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք է ներխուժել 60-ից ավելի քառակուսի կիլոմետր մակերեսով, ներխուժումը ճակատով կազմում է մոտ 11 կիլոմետր, խորությամբ մոտ 8 կիլոմետր։ Ադրբեջանի հետ մեր սահմանը անցնում էր մինչև գործողությունների սկիզբը, այն հեռվում ընդ ձյան հատվածը կա հորիզոնում դիտարկվող ամենաբարձր գագաթով։ Ստորոտով անցնում է ճանապարհը։ Այնտեղ մարտական ծառայություն էին իրականացնում մեր դիրքապահները։ 2022 թվականի սեպտեմբերի 12-ի դրությամբ։ Գործողությունների արդյունքում հակառակորդի
հակառակորդը մխրճվել, մեթափանցել է դեպի մեզ, դեպի Ջերմուկ քաղաք, այնտեղ որտեղ ձյունը ավարտվում է եւ երևում է սև բլուր. Et vous voyez une colline noire. Oui. Ah, ima hakarakorta dilkavorvats ayte. Ils sont positionnés là-bas maintenant. D'accord. Ընդհանուր մեթափանցման խորությունը կազմում է 7 կիլոմետրից ավելի. Fait plus de 7 km. D'accord. Donc en fait, ils sont descendus jusqu'à cette colline. Մինչև այդ բլուրը. Այո. Spitak, Djunov Gagati, Tichelen, Michel Sebel. La pointe qui est couverte de neige, ils sont descendus jusqu'à la colline noire. Antanur Machman, Netapansman Chakate, Kazume Motas, le mec kilomètre. Et donc, comme j'ai dit, sur la ligne de France, ça fait 11 km à peu près. Isk Horutune, 8 km. Et les choses sont calmes maintenant? Aispahin, Antanur, Ira Drutune, Haraberakan Kayune. Relativement calme, on peut dire. Բայց երբեմն արձանագրվում են հակառակորդի կողմից կարակոշներ։ OK, c'est très clair. Այս հարցում։ On est obligé de faire vite. Si pas tant que chat à la pour retourner à Yerevan. Mais la délégation et moi-même, avec les deux ambassadrices, nous tenions à venir ici pour nous rendre compte sur place. Մենք շատ շնորհակալ ենք, որ դուք ժամանել եք եւ անձամբ ձեր աչքով տեսնում եք իրականությունը. Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասարյանը իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանին գնահատում է հարաբերական կայուն, թեև նկատում է Սյունիքի և Գեղարքունիքի ուղություններում հակառակորդի կողմից հրադադարի ռեժիմի խախտումներ են գրանցվում։ Խոսելով տեղ-գյուղի հատվածում ստեղծված իրավիճակի մասին, Էդվարդ Ասարյանը նշել է, որ տեղի ուղությամբ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը հակառակորդի հետ արդեն իսկ գտնվում են շփման պայմաններում, ունեն նաև ստեղծված առաջնագիծ, դիրքային համակարգը կատարելագործում են։ Օր-օրի իրականացնում ենք համապատասխան աշխատանքներ որոշ ուղություններում, հակառակորդի նկատմամբ նաև առավելություն ստանալու ուղությամբ, մյուս հատվածներում զինված ուժերն իրենց առջև դրված խնդիրները կատարում են, ասել է գլխավոր շտաբի պետը։ Սահմանային իրադրությունը ներկադրությամբ գնահատում եմ հարաբերական կայուն, բայց հակառակորդի կողմից, ինչպես Սյունիքի, Գեղարքունիքի ուղություններում գրանցվում են հրադադար ռեժիմի խախտումներ։ Ընդ որում հրադադարի ռեժիմի խախտման նպատակը հակառակորդի միշտ լարված իրավիճակը պահելն է, բայց մեր կողմից գտնում է հսկողության տակ։ Դիտորդական խմբի հետ աշխատանքը ինչպես է ընթանում, արդեն երրորդ տարին է, որ այստեղ են, փետրվարի 20-ից սկսած, համագործակցությունը ինչպես է ընթանում եւ փոփոխություն արդյոք նկատվում է։ Եվրամիության դիտորդների հետ զինված ուժերի աշխատանքը ես բարձր եմ գնահատում, բոլոր առաջացած հարցերը, խնդիրները լուծում եմ պատշաճ մակարդակով, առաջին հերթին մենք ստանձնում ենք նրանց ռազմական անվտանգության ապահովումը, ինչպես տեղանքում տեղում աշխատելու, այնպես էլ երթևեկությունների ժամանակ, եւ նաեւ մեր առջև դրված մյուս հարցերի շուրջ հողորձակցում ենք, համագործակցությունը գնահատում եմ բարձր։ Ու Երամսիա ժամկետում մեր աշխատանքի արդյունքով ես նաև դիտորդական առաքելության ներկայությամբ պայմանավորված կարող եմ ասել, որ իրենք իրենց արժեք դրված խնդիրը կատարում են։ Պարոն Ասարյան, վարչապետը վերջին անգամ տեղ-գյուղի մասին խոսելիս նշել էր, որ եթե չեմ սխալվում, 1.4 թե 1.6 կիլոմետր բարելավում ունենք, իսկ մնացած մասով ինչ աշխատանքներ են տարվում այս պահին, ինչ իրավիճակ է։ Տեղի ուղությամբ, այո, հակառակորդի հետ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը արդեն իսկ գտնվում են շփման պայմաններում, ունենք նաև ստեղծված մեր առաջնագիծը, դիրքային համակարգը, կատարելագործում ենք, բարելավում ենք, օր-օրի իրականացնում ենք համապատասխան աշխատանքներ, այլ ավելի բարելավելու, հակառակորդի նկատմամբ որոշ ուղություններում նաև առավելություն ստանձնելու ուղությամբ, մյուս հատվածներում զինված ուժերը իրենց արժեք դրված խնդիրները կատարում են։ Մնացած 3.6 թե 3.4 կիլոմետրը նույն կերպ պահպանվում է։ Միանշանակ, այո, միանշանակ, բոլոր ուղությունները պահպանվում են։
Պարոնասիրյան, ի վերջո նաև լուրեր էին տարածվում, որ Եվրամիությունը տեղեկություններ է փոխանցում Ադրբեջանին բարեկության վերաբերյալ։ Դուք տեղեկ եք, ինչ տեղեկատվության մասին եք ուզում, եւ սա արդյոք Հայաստանի շահերին վնասող տեղեկատվություն է։ Նման աշխատանքների իրականացումը զինված ուժերի գործառույթներից դուրս են, ես այդ տեղեկատվությանը չեմ տիրել։ Հայաստանի Հանրապետությունը չի ներգրավվել Լաչինի միջանցքի շուրջ նոր բանակցություններում։ Այս մասին Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարի հետ համատեղասուլիսի ժամանակ հայտարարել է Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանը, մեկնաբանելով Ադրբեջանի արտգործնախարարի հայտարարությունը, թե Հայաստանը մերժել է Լաչինի ճանապարհին զուգահեռ վերահսկողության առաջարկը։ Նախարարի խոսքով, այնինչ Ադրբեջանն արել ու անում է Լաչինում, բացարձակապես ապօրինի է։ Լաչինի վերաբերյալ բանակցություն տեղի է ունեցել եւ պայմանավորություն ձեռք է բերվել եւ այդ պայմանավորությունը եւ կարգավորումը հանրահայտ է, դուք բոլորդ այն կարող եք գտնել մամուլում, համացանցում, այլուր։ Այդ պայմանավորությունը արտացոլված է 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակող հայտարարության մեջ։ Նոր կարգավորման շուրջ բանակցություններում Լաչինի միջանցքի ռեժիմի վերաբերյալ Հայաստանը երբեք չի պատրաստվել եւ չի պատրաստվում ներգրավվի։ Ավելին, մենք կարծում ենք, որ բոլոր ձեռքբերված պայմանավորվածությունները, եւ սա վերաբերում է ոչ միայն Լաչինի միջանցքի շուրջ եղած պայմանավորվածությանը, պետք է անխափան կերպով եւ հետեւականորեն կարգավորվեն, որպեսզի հնարավոր լինի Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների համընդհանուր կարգավորման գործընթացում ավելի լուրջ ձեռքբերումներ ունենալ։ Կրկնում եմ արդեն ասածս տեսակետը, այն ինչ Ադրբեջանը արել է եւ շարունակում է անել Լաչինում, բացարձակապես ապօրինի է, եւ սա նաեւ հավաստվում է արդարադարության միջազգային դատարանի կողմից ընդունված միջանկյալ վճռով, եւ պետք է շուտափույթ կերպով վերացվի։ Մնացած ամեն ինչ, որը վերաբերում է եւ կարող է վերաբերվի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգությանը, կարող է քննարկվել, վերակննարկվել, կարգավորվել Ստեփանակերտ Բաքու միջազգայինորեն տեսանելի, թափանցիկ մեխանիզմում, ֆորմատում։ Լաչինի միջանցքում սահմանակետեր հնչեցնելու վերաբերյալ ադրբեջանական կողմից հրապարակային պահանջներ կամ առաջարկներ դժվար է տարբերակում անել, հնչել են, ես կրկնում եմ այն, ինչ ասեցի, մենք չենք պատրաստվում ներգրավել այդ առաջարկների քննարկման մեջ։ Ֆրանսիան հույս ունի, որ Քիշնևում կհաջողվի բարձր մակարդակի երկխոսություն անցկացնել, ինչպիսին տեղի ունեցավ Պրահայում։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի հետ համատեղասուլիսի ժամանակ այս մասին հայտարարել է Ֆրանսիայի արտգործնախարար Կատրին Կոլոնան։ Կոլոնայի խոսքով, Փարիզի նպատակն է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հանդիպումներ կազմակերպել նախարարական մակարդակով, գուցե ավելի բարձր։ Դրա վրա աշխատում ենք եւ այս գործընթացն է, որ մեր կողմից ջանքեր է պահանջում, ասել է Կոլոնան։ Նշեմ, որ Մոլդովայի մայրաքաղաք Քիշնևում 2023 թվականի հունիսի 1-ին նախատեսված է Եվրոպական քաղաքական հանրության հանդիպումը, որին մասնակցելու են 47 երկրի ղեկավարներ, ինչպես նաև ԵՄ ղեկավարությունը։ Միջոցառմանը մասնակցելու մտադրության մասին հայկական կողմը դեռևս պաշտոնապես չի հայտարարել։ Քիշնևում հանդիպման ժամանակ մենք կարող ենք բարձր մակարդակի երկխոսություն ունենալ, ինչպես հոկտեմբերի 6-ին Պրագայում ունեցանք։ Գործընթացը ընթացքի մեջ է, ձեր հարցը վերաբերում է նաև, թե ինչ կարող է անել միջազգային հանրությունը, սա իմ պատասխանն է։ Այս պահին միջազգային հանրությունը կարող է ասել, որոնք են սկզբունքները, որն է իրավունքը, բայց նաև գործել ու ուղեկցել, աջակցել։ Ամենահասուն գործընթացը, որը մեր առջև է, որը գոյություն ունի այս պահին, այն է, որը ես ձեզ նկարագրում եմ, հանդիպումներ երկու կողմերի միջև նախարարական մակարդակով, գուցե ավելի բարձր, դրա վրա աշխատում ենք եւ այս գործընթացն է, որ պահանջում է մեր կողմից բոլոր ջանքերը։ Մենք դրա մասին շատ երկար խոսել ենք պարոն նախարարի հետ, խոսել եմ բնականաբար դրանից առաջ, նախորդ փուլումի մայիսի, եւ դա կարող է դրական արդյունքներ ունենալ, ամեն դեպքում մեր նպատակը դա է։
Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի նորանշանակ հրամանատար գեներալ գնդապետ Ալեքսանդր Լենցովին։ Կողմերը քննարկել են Լեռնային Ղարաբաղի շուրջ և խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում տիրող օպերատիվ իրավիճակն ու առկա խնդիրները։ Լեռնային Ղարաբաղում իրականացվող Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ առաքելության արդյունավետության բարձրացմանն ուղղված մի շարք հարցեր։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարն ընդգծել է 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության բոլոր կետերի անշեղ կատարման անհրաժեշտությունը և կարևորել Լաչինի միջանցքի շուտափույթ ապաշրջափակման ուղված ջանքերի գործադրումը։ Արցախի մի խումբ երիտասարդներ նախաձեռնել են ոչ Արցախի էթնիկ զտման խորագրով ստորագրահավաք, որով պահանջում են քայլեր ձեռնարկել դադարեցնելու Արցախում Ադրբեջանի վարած ցեղասպանական քաղաքականությունը և ապահովել 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության կատարումը։ Ստորագրահավաքը կավարտվի մայիսի 8-ին, այն կներկայացնեն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներին, Ռուսաստանի նախագահին և Հայաստանի վարչապետին։ Ադրբեջանցի կեղծ էկոակտիվիստները այսօր երեկոյան կավարտեն իրենց ակցիան Լաչինի միջանցքում։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների, որոշումն ընդունվել է Հայաստանն Արցախին կապող կամրջի վրա Ադրբեջանի կողմից ապօրինի անցակետ տեղադրելուց հետո։ Ալիևի կողմից Լաչինի միջանցք գործուղվածները հայտարարել են, թե ժամանակավորապես դադարեցնում են իրենց ակցիան, քանի որ մասնակի կատարվել են իրենց պահանջները։ Ի դեպ, սա չի նշանակում, որ այսուհետ հայերը կարող են ազատ տեղաշարժվել Լաչինի միջանցքով։ Բաքուն պաշտոնապես Լաչինի միջանցքը փակել է ապրիլի 23-ին Հակարի գետի կամրջի վրա անցագրային կետ տեղադրելով։ Հայաստանի Հանրապետության վարչապետի որոշմամբ պետական պահպանության ծառայության պետ է նշանակվել գեներալ մայոր Սարգիս Հովանիսյանը։ Ներկայում պետական պահպանության ծառայությունը գործում է որպես վարչապետի ենթակամարմին և գործում է ԱԱՀ-ից առանձին։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի և ևս 12 անձի վերաբերյալ քրեական վարույթը մեղադրական եզրակացությամբ հանձնվել է հակակոռուպցիոն դատարան։ Այս մասին հայտնում են գլխավոր դատախազությունից։ Սեյրան Օհանյանը մեղադրվում է պաշտոնավարման շրջանում պաշտպանության նախարարության զորանոցի հողամասերը մի քանի անգամ ցածր գնով օտարելու մեջ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության և թուրքական Բայքար ընկերության միջև ստորագրվել է Ադրբեջանում անօթաչու թռչող սարքերի համատեղ արտադրության մասին արձանագրություն, այս մասին հայտնում է Բայքար ընկերությունը։ Վերին Լարսի անցակետի ցածր թողունակությունը վերջին շրջանում խոչընդոտում է Ռուսաստանի և Հայաստանի միջև առևտրաշրջանառությանը, նման կարծիք է հայտնել Վայլդբերիս առցանց խանութի հիմնադիր և գործադիր տնօրեն Տատյանա Բակալչուկը։ Հայաստանն ու Ռուսաստանը չունեն ընդհանուր սահման և երկու երկրների միջև ցամաքային ճանապարհով բեռները տեղափոխվում են Վրաստանի տարածքով Վերին Լարսի անցակետով։ Վերին Լարս Մաքսային հետ կապված անընդհատ խնդիրներ ունենք, նրանք, ովքեր նույնպես օգտվում են այս ճանապարից, կարծում եմ տեղյակ են։ Այստեղ խնդիրը նույնիսկ փաստաթղթերի հետ կապված չէ, զուտ ֆիզիկապես այս անցակետով չեն կարող անցնել մեծ թվով մեքենաներ, չնայած այն հանգամանքին, որ 2022-ին երթուղիների թիվը 3-ից դարձել է 6, ասել է Բակարչուկը։ Ավելին, մտավախություն կա, որ ամռանն իրավիճակը կարող է սրվել, երբ Հայաստանում սկսվի ծիրանի հավաքման սեզոնը, անցակետում մեքենաներն էլ ավելի են շատանալու։ Ուստի Վալբերիզի մասնագետները, որպես Վերին Լարսի այլ ընտրանք, դիտարկում են ծովային ճանապարհով ապրանքների առաքման հնարավորությունը։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, ստեսություն։